Բարև ձեզ, եթերում Բանաձև նախագիծն ընդվում է ցեղասպանությունից հետո եւ Հայաստանի անկախացումից հետո Սիրիահայերի խնդիրը թիվ 1 խնդիրն է դարձել բոլորի համար հոգալու Սիրիահայ համայնքի խնդիրները, մարտահրավերները եւ նրանց կենաց ու մահու պայքարը։ Սա թերևս նաեւ մարտահրավեր է հայկական բարեգործական ընկերություններին ստուգաբանություն, թե ինչպես օպերատիվ նրանք կարող են արձագանքել հաշվի առնելով եւ անցյալի գործը եւ նաեւ անցյալի սխալները։ Ինչպես փրկել Սիրիահայությանը, այս մասն ենք խոսելու։ Աշխարհի հայեր միավորվել, ով կմտածեր, որ 21-րդ դարում մեր ազգի գլխավոր գերխնդիրը դեռ շարունակելու է մնալ ազգապահպանությունը, մնալ կենդանի, պահպանել համայնքը եւ հոգ տանել հայ-փախստականների մասին։ Թվում էր, սա անցյալումը միջդեռ դարձել է մեր ներքան ու խիստ շոշափելի ապագան։ Սիրիայի քաղաքացիական պատերազմի հետևանքով այսօր Սիրիահայությունը կանգնած նոր մարտահրավերների, իսկ համայն հայությունը նորից համախմբվելու հրամայականի առաջ։ Ինչպես եւ ում օգնել, ինչ օգնություն ցուցաբերել եւ որ մարդասիրական խողովակներով, ինչպես համախմբել Սիրիահայության օգնությունը մեկ ընդհանուր տրամաբանության և գործողությունների ներքո Սիրիահայության փրկության Բանաձև։ Եվ այսպես Սիրիահայության մասին այսօր խոսելու ենք հայկական բարեգործական ընդհանուր միության կենտրոնական վարչական ժողովի անդամ Վազգեն Յակուբյանի հետ։ Բարի երկու պարոն Յակուբյան։ Հեռուստատեսողներին տեղեկացնեմ, որ այսօրերին տեղի ունենում նաև AGBU-ի կամ հայկական բարեգործական ընդհանուր միության տարեկան ժողովը, որտեղ որ քննարկվում են արված աշխատանքը եւ նաեւ արդեն նախանշվում են անելիք աշխատանքները, եւ ես ճիշտ եմ հասկանում, պարոն Յակուբյան, որ հստակության այս ժողովի գործողությունների մեծ մասը բխում է հենց Սիրիահայության կարիքներից։ Այո, անհասկաց, որ Սիրիայի մեջ աստեփքերուն պատճառով Սիրիահայությունն ալ բավական քեշ վիճակի ենթարկվի, ուրեմն հայկական բարեգործական ընդհանուր միության կարևոր գեդերը մեկը, որը պիտի քննարկվի մեր 87-րդ ընդհանուր ժողովի ընթացքին, հենց այս հարցն է։ Եվ մենք ուրեմն հայկական իբր միություն այս գործին լծված ենք լա Սուրիո մեջ, լա Հայաստանի մեջ դարբեր ուղղություններով, որովհետև ինչպես գիտեք, բավականին մեծ թիվով հայեր արդեն եկած են Աբաստան գտնելու Հայաստան։ Պարոն Յակուբյան, դուք Սիրիայից եք եւ Դամասկոսում եք ապրում։ Այո։ Ինչի կարիք ունի Սիրիահայ համայնքը ըստ առաջնահերթությունների, թիվ 1-ը որն է։ Գիտեք ինչ է, խնդիրը այն է, որ օրս օր վիճակը անքան արագ է փոխվում, որ մենք չենք կարող կանխատեսել, թե ինչի կարիք ունի։ Ուրեմն պետք է մենք սենարիոներ պատրաստ ունենանք մեր ցերքին դակը, որուն որևէ մեկ սենարիոյի բարակային մենք արդեն նախատեսած ենք արնվելիք քայլերը։ Հենց հիմա։ Հենց հիմա մենք ուրեմն առաջին քայլը, որ արնվեցավ բոլոր Սիրիահայության գողմեն, մարմին մը ստեղծվեցավ, որունը անունը թրվեցավ Սուրիահայ շտաբ օգնության մարմին, ուր կներգայացվեին բոլոր միությունները, գուսակցությունները, հոհիդանկա, բոլոր ամեն գուսակցությունները կան, արաքելական եկեղեցի, կաթողիկե եկեղեցի եւ ավետարանական եկեղեցի, բոլորը ներգայացված են, անշուշտ մեր բարեկորձական մենք ունենք մեր ներգայացուցիչը։ Ան մարմինեն նորեն փխած է երկու մարմին, մեկը Հալեբի մեջ, իսկ մյուսը Դամասկոսի մեջ, գլխավորությամբ առաջնորդներու, Հալեբի առաջնորդի եւ Դամասկոսի առաջնորդի, նույն մասնագիտներու մարմինի մեջ նույն մասնագիտները արդեն կան։ Եվ այս մարմիններն են, որ ըստ գաղութի պայմաններուն գվորոշեն առաջնահերթ քայլերը, որ պետք է առնվին գաղութին իննաբաստ օգնություն հասցնելու համար։ Հասկանալի է, որ գլխավոր խնդիրը դա առաջին հերթի, եթե գլոբալ նայենք, դա մարդկանց անվտանգությունն է, բայց դա շահկապված է նաև սիրիացիների հետ, այսինքն մենք չենք կարող, այդ երկրում բոլորը քաղաքացիներ են եւ պարզ է, որ եթե անվտանգ է, ապա անվտանգ է բոլորի համար։ Երկրորդ հարցը, որ շատ երկար ժամանակ Հայաստանում քննարկվում էր, հետեւյալն է. օգնել սիրիահայերին տեղում, թե նրանց, ովքեր փորձում են վերադառնալ կամ գալ հայրենիք, մի կողմից նրանք, ովքեր գալիս են Հայաստան, անշուշտ օգնության կարիք ունեն, որտեղ մարդիկ թողել են ավերակ երկիր, ունեցվածքը, գալիս են այստեղ
համարյա փախստականի կարգավիճակով եւ որպես եղբայր նրանց օգտվում ենք, բայց մյուս կողմից մի տեսակ դժվար է պաշտոնապես դա ասել, որովհետեւ դա կարող է որոշակի առումով խոսել Սիրիայի իշխանությանը, այն իմաստով, որ չէ որ դու չես, դու հատվածաբար փրկում ես քո էթնիկ համայնքին, բայց չէ որ նրանք էլ են քաղաքացիներ, ինչպես մյուսները։ Ո՞րն է ձեր դիրքորոշումը։ Հիմա անգասկած որ սիրիահայերը որ գտնվին այսօր Սուրիո մեջ, իրենք մահոգենած արչև են, արչև գտնվին։ Իսկ անհայերը, որ արդեն Հայաստանում են, քիչ թե շատ աբահով են, մանավանդ ես, որ արդեն քանի մշապատ հոս եմ, վարվելա գերբը և վարվումքը, այսինքն Հայաստանի ժողովուրդին սիրիահայերու հանդեպ անքան ազնվական է, որ արդեն քեզի վստահություն ունդա, որ այս շատ դժվար բարականերու չենք սպասել, որ ենթագավին սիրիահայերը, նույնիսկ ընտանիքներ, նույնիսկ ոչ շատ բարեկեցիկ ընտանիքներ իրենց օգնությունը հայտնած են սիրիահայերուն, քալով ուրեմն Սուրիո մեջ գտնվող հայերու մասին անշուշտ հոնդեղը նախ շատ նուրբ հարց մնե, և մենք միշտ կսենք, որ մենք նախ և առաջ սուրիացի ենք, որ ունինք հայ արմատներ։ Անոր համար շատ զգուշ պետք է լալ մոտեցումը այլ երկիրներու, որը պիտի ուզեին օգնություն ցուցաբերել դարբեր Սիրիայի ժողովրդի դարբեր բաժիններուն, ի միջայլոց հայերը։ Այսինքն պետք է շատ խելացի ծևով մոտենանք, կան ծևերը, ծևերը շատ կան։ Դեպ ասացեք, ասեմ, ժամանակ առ ժամանակ սպրտում են լուրեր այն մասին, որ ընդդիմությունը սպառնում է քրիստոնյա համայնքին կամ հայկական համայնքին, սա ավելի շատ այսպես ասած թուրքական ռոպագանդա է, թե կա այդպիսի մտայնություն եւ համայնքը այսպես ասած հայտնվել է իշխանության եւ ընդդիմության արանքում եւ չգիտի ինչ դիրքորոշում ընդունել։ Հիմա անգասկած թե երկու կողմերը կփորձեն հայերուն քաշել իրենց կողմը, չնայած որ հայերուն թիվը այնքան շատ չէ, Սիրիայի մեջ այսօր ունենք մոտավորապես 90,000 հայեր, համեմատաբար Սիրիայի բնակչության ոչինչ է, բայց երկու կողմերը կուզեն սիրաշահել հայերը իրենց կողքին, որովհետև դարիներու ընթացքին հայերը Սիրիայի քաղուտներուն մեջ շատ մեծ ներդրումներ ունեցած են, ըլլա մշակութային, ըլլա դնդեսական բոլոր ոլորտներու մեջ, եւ սիրիահայերը եղած են դիբար քաղաքացիներ, անգախ որևէ մեկ պոլիտիկ ուղղություններուն եղած են դիբար քաղաքացիներ, դիբար օրինագելի քաղաքացիներ եղած են, բայց այս լուրերը, որ ելան, որ աս ինչ սպառնալիք հայդարարած է հայրուն, թեմ ես կգարձեմ, որ դժբախտաբար աս ինտերնետի network-ի միջոցով անհատներ գրնալալ, մեկ երկու անհատ, եթե իր Facebook-ին վրա գրած է մի վիրավորիչ արդահայտություններ այս կամ այն գոմին, գրնան ան գոմը, ասիգա վերակրել բոլոր մի քաղուտիմը, եւ գրնան ասանք արդահայտություններ մեջ ելել, բայց կգարձեմ, որ ասիգա շատ սահմանափակ եւ ընդհանրայնացած մեկ երևույթ մը չէ։ Ինչպես է գեկել Երևան օթանավով արմավիայով, Բերութի ջամփով, Բերութ, իսկ մինչև Բերութ օթոյով, Դամասկոս են Բեյրութ, մեքենայով։ Մեքենայով, այո։ Պարոն Յակուբյան, հասկանալի է, որ Սիրիայի պատերազմը շուտ ավարտ չի ունենա, սա շատ ավելի երկարաժամկետ էր, քան ցանկանում էր Արևմուտքը, եւ շատ ավելի երկար էր, քան նույնիսկ Սիրիան էր ցանկանում, երկու կողմերն էլի վերջո։ Որն է մեր այսպես ասած երկարաժամկետ գերխնդիրը։ Ի վերջո մենք ունենք շատ ներկայացչական համայնք, որը գնալով նոստրանում է։ Երկու ուղի կա, հա, առաջինը, որ փորձել պահպանել համայնքը, երկրորդը, եթե կա արտագաղթ համայնքից, ապա թող դա լինի դեպի Հայաստան։
Ես ճիշտ եմ ձևակերպում frame տալիս այն, այսպես ասած, այո, այսինքն ասալ ուրիշ նոր parts մնի, որովհետև նախ հայերը Սուրյո մեջ ունեն երկար պատմություն, նույնիսկ ցեղասպանութենեն առաջ հայերը Սուրյայի մեջ ներկայություն ունին եւ բավական հին քաղուտ ստեղծած են։ Եվ հետեւաբար հայերը Սուրյո մեջ ունին բավականին մեծ հարստություններ, լա ընդանեկան հարստություններ, լա քաղուտային հարստություններ, ունին եկեղեցիներ, ունին մշակույթի գետրոններ, դպրոցներ եւ այլն։ Այսինքն թյուրին չէ ասել, որ այո, որոշեցինք, որ հայերը այլևս վերջ, վերջագետ մտնենք Սուրյային, ելնենք երթանք։ Նախ շատերը չեն փափակիր, որովհետև այն գյանքի մեջ շահված են եւ ուրիշ դեղ չեն պատկերացնել ապրիլ, եւ հույսով են, որ այս վիճակը շուտով կվերջանա եւ իրենք կվերադառնան իրենց նորմալ գյանքին։ Ուրեմն անիգա նախ շատ մեծ բան է։ Իսկ անոնք, որոնք որոշած են ելնել Սիրիայեն, անշուշտ, եթե իբր հայ բիդի մտածենք, նախնդրելի բիդի լա, որ իրենք կան Հայաստան, եթե գրնան անշուշտ իրենց տրամակլուխով, իրենք ինչ որ ունին, եւ սկսին նոր գյանք մը գերդել հայրենիքի մեջ։ Հան Յակուբյան, ասացեք, ընդրեմ, ինչպես ընդհանրապես կյանքը հիմա Սիրիայում։ Մենք միայն հաղորդում ենք պատերազմների եւ այս քաղաքը գրավելու, այն քաղաքը գրավելու, իսկ ներքին կյանքը ինչպես է։ Քաղաքը քաղաք շատ կդարբերի։ Սեբենք թե ուրեմն Հոմսի մեջ մենք ունեինք մոտավորապես 110 հայ ընտանիք, այսօր միայն 4 ընտանիք մնացած է Հոմս քաղաքի մեջ։ Քաղաք ավերված է։ Քաղաքին մեկ մասը ավերված է, բայց ուրեմն անապահովության պատճառով ընտանիքները քացած են ուրիշ այլ քաղաքներ Սուրյո մեջ, կամ Լիբանան, կամ Հայաստան, կամ եթե ուրիշ դեղ ընտանիք ունին, կամ թյուրություններ ունին Եվրոպա կամ Ամերիկա երթան, բայց Հոմսի բարական այն է։ Դամասկոսի վիճակը գարձեմ թե ամենեն հանդարտն է մինչև հիմա, մեծ թիվով արդակախ դեր չնկատեցինք, չնայած որ մենք, այսինքն, լա մեր միության միջոցով, լա եկեղեցիի առաջնորդարանի միջոցով գփորձենք հետևել, թե ինչ է վիճակը։ Դամասկոսի վիճակը թերևս հանդարտ է, բայց Հալեբ բավականին անապահով է։ Գործարանները, խանութները աշխատում են Հալեբի մեջ շատ հազվագույտ, որ գործարանները, մանավանդ եթե գործարանները գտնվին Հալեբին դուրս, դակ Հալեբի հայ համայնքը, ես ընդհատում եմ, որ որոշակի խնայողություններ ունի, որոնք սպառել է արդեն։ Հիմա ինչպես է այդտեղ ապրում Անիգա, արդեն մեր մտահոգությունը այդ է, եւ առաջին ուրեմն մեր օգնությունները, որը սկսանք հայթայթել ընտանիքներուն, սնամթերք է։ Սնամթերք ընտանիքներուն, որ արդեն կորձ ունեին եւ քիչ չէ շատ բարեգեցիկ կյանք մգաբրեին, բայց եթե հաշվի առնենք, որ այս ընտանիքը 2 տարի է ի վեր ոչինչ չէ գրծած աշխատիլ, ուրեմն իր բահեսները կորձած է եւ հիմա գտնվի դժվար վիճակի։ Այսօր չէ բիցեի, որ այսօր, մինչև այսօր Հալեբի մեջ հայկական բարեկորձանական ընդհանուր միությունը բաժնած է ավելի քան 3000 ընտանիքի սնամթերքի դուպեր։ Դրանց կարիքը կար անշուշտ, որտեղ բառացիորեն չունեն ոչինչ ուտելու։ Այո, շատ թիմումներ, այսինքն թիմումներ ներգայացվեցին միությունը եւ անշուշտ ծերծվեցան, որ իսկապես այս ընտանիքը գարիկ ունի, եւ հետեւաբար կորոշվի, որ այս ընտանիքին, այո, մյուս ընտանիքին թերևս կրնանք հետացկել քալիք ամիսը եւ այլն։ Պարոն Յակուբյան, դուք Սիրիայի ամենահայտնի հայ ընտանիքներից եք, ձեր ընտանեկան շինարական բիզնեսը 1923 թվականից է։ Այո, ասեմ, ինչպես է բիզնեսն այսօր։
ճիշտ ասած բիզնեսը հիմա քիչ թե շատ գանկնած է, որով ընդհանրապես այն ծրագիրները, որ մենք գվերցնենք, գաված են ավելի գարավարական նախագծերի հետ գաված, այսինքն ճանապարհային, ասֆալտի ժամանակ չկա։ Հիմա այն պրոյեկտներուն ըստ երևույթին առաջնահերթությունը չկա, բայց անշուշտ մեր օֆիսները եւ մեր բոլոր գարուցուները գբահենք եւ հույսով ենք, որ օրը կվերադառնանք եւ կշարունակենք։ Անշուշտ մենք կարող ենք խոսել նաեւ Սիրիայի քաղաքական զարգացումների մասին, բայց հասկանում եմ նաեւ ձեր զգայուն պաշտոնը այդ թեման մի քիչ ավելի ուշ ընդհանուր գծերով կխոսենք։ Ասացեք, խնդրեմ, ինչ է անում բարեգործականը հիմա եւ ինչ է անելու առաջիկայում։ Հասկանալի է, որ մարդիկ, որոնք դեռ կպած են իրենց հողին, չեն ուզում հեռանալ երկրից, ոսկա առաջարդին Հալեպի մասին է, չունեն գոյատևման միջոցներ ու ինչ եք պլանավորում անել, ինչ եք որոշելու իդեպ այս ժողովին, ընդհանուր ժողովին։ Ուրեմն հոփենտմենը գարձեմ, թե առաջին գազմագերբություններն եղավ անմիջապես, ուրեմն գումար մեկտի տնելու Սիրիա հայերու օգնության համար 1 միլիոն ԱՄՆ դոլար, եւ նույնադեն զուգահեր հայտարարվեց ուրեմն օժանդակության հավաքելու համար նորեն նույն նպատակով։ Երկրորդ քիզին արդեն տրամահավաքը եւ գումարը անցած է 200 000 դոլարի, եւ այսօր մենք ուրեմն գշիրքի գտնենք բարեգործականի ընելիքը, թե ուր եւ ինչպես անպայման Սուրիո մեջ, ինչպես քիչ առաջ ասինք, Սուրիո մեջ գտնվող Սուրիա հայերը մահոգենացի արչև են, ուրեմն իրենք առաջին լայնին կամ առաջնահերթը իրենց կերտա։ Երկրորդ կան Սիրիա հայերը, որ արդեն եկած են Հայաստան, որոնք կարծեմ 5000 TV շուրջ են։ Ինչպես ասի, մենք բարեգործականի ներգրավցուցիչ ունենք ընդհանուր մարմնի մեջ, բայց մենք զուգահեռ արդեն մեր միության միջոցով անմիջական աս դուպերը սնամթերքի, թեղորայքի եւ այլն արդեն բաժնեցինք մոտ 3000 ընտանիքի։ Ուրիշ բավական, ուրիշ ինչպես ասի, սենարիոներ թրածենք եւ պատրաստություններ ունենք։ Հագարակ դեպքում, եթե սիվինք մեր գետրոններում մեջ ընդունիլ հայեր, որոնք դեղափոխված են եւ դեղահանված են իրենց բնակարաններ, մեր գետրոնները ուրեմն ունեցանք հավելյալ ճուրի սիթերներ կամ ռեզերվուարներ, դիզել օյլի ռեզերվուարներ, արչևնից ծմեր է գալիս եւ բավական կարեւոր նյութ է սառնարաններ թեղորայքի համար, եթե հիվանդներ պիտի ընդունենք, հատկացուցած ենք սենյակը, որ լա բուժարան, մեր երիտասարդները անցկացրեցին ուրեմն առաջին first aid-ի առաջին օգնության տրեյնինգ, եւ բայց հույսով ենք, որ ասամ մեն պատրաստությունը պետք չի լինի եւ չօգտագործենք, բայց մենք աս բոլորը արդեն պատրաստած ենք լա Հալեբի մեջ, լա Դամասկոսի մեջ։ Երկու քաղաքներուն ունենք մենք Գետրոն եւ Թբրոց, եւ երկու շենքերու մեջ աս բոլոր պատրաստությունները արդեն գդարած ենք։ Ինչու Թուրքիան ստուգեց մեր օթանավը, ոչ թե ինչու ստուգեց, այլ պարզ էր, որ պետք է ստուգեր, որովհետեւ կար պայմանավորվածություն։ Ձեր տպավորությամբ ինչու այսպիսի քաղաքական շոուի վերածվեց, որ Էրդողանը ամեն հարցազրույցին մեկ նոր սուտ է հորինում այդ առիթով։ Հիմա շիդագը ան թեպքին մարամասություններեն շատ դեյակ չեմ, բայց գիտեմ, որ ուրեմն մեր օթանավը ստուգած են, բայց ինչպես գիտենք, ամիսները ի վեր Թուրքիան բավականին խիստ մոդեցում ունի Սիրիայի հարցին, եւ միան մոդեցում չէ, այլ միջամուխ է գտնա դարբեր ձևերով։ Ինձ համար շատ մեծ անակնկալ մը չէր, որ աս քայլին արեն, մանավանդ որ քանի մօր առաջ երկու երկիրները
արքիլեցին օթային տարածքով թրիչներ անցնին։ Արդյոք Թուրքիան ի վերջո կհարձակվի Սիրիայի վրա եւ ինչպես դա կանադառնա հայկական համայնքի վրա։ Հիմա ես անշուշտ պոլիտիսյան չեմ եւ շատ չեմ ալուզերը լալ, որովհետեւ շատ քրտին այսպես ասած ականատես։ Բայց որպես ականատես մենք մտավախություն ունենք իբր հայ, այսինքն նախ մեր հալեբի քաղուտը, որը մենք կոչենք մայր քաղուտ Սպյուրքի մեջ, 30 կիլոմետր է Թուրքիո սահմանեն։ Արդյոք Թուրքիան այս հարցը նորեն սինարիոներեն մեկը պետք է ունենանք մեր աչքին առջև, արդյոք Թուրքիան գտիմ է, որևէ մեկ քայլի, որ վնաս հասցնե մեր հայ քաղուտին Հալեբի մեջ։ Հիմա իրեն ավելի մեծ երկիրները, ավելի զորավոր երկիրները կամ իր հրամանատարները գարդոնեն թե չէ, ան ուրիշ հարց, բայց նույնիսկ այն սենարիոին մենք պետք է պատրաստ լինենք։ Պարոն Յակոբյան, շնորհակալ եմ մեր հարցերին պատասխանելու համար եւ ես իսկապես հուսով եմ, որ բոլոր վատագույն սցենարները կմնան այդպես սցենար իրականություն չեն դարձ։ Հաջողություն ձեզ AGBU հավաքին։ Սելի հերթադիտողներ, ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք հայկական բարեգործական ընդհանուր միության կենտրոնական վարչության ժողովի անդամ Վազգեն Յակոբյանի հետ, որը Սիրիայից է մեր զրույցի առիթ, այժմ AGBU-ն կամ ՀԲՄ-ն անցկացնում է իր տարեկան ժողովը, որը ամբողջությամբ կամ օրակարգի մեծ մասը նվիրված է Սիրիային, այդտեղ որ Սիրիայում է գտնվում հայկական ամենաստվար համայնքը, այն հիմնականում տեղաբաշխված է Հալեպում, ըստ պարոն Յակոբյանի հենց Հալեպում կազմակերպվել են առաջին օգնությունները, ծննդամթերք է բաժանվել մարդկանց, որտեղ շատ երկար ժամանակ քաղաքը կաթվածահար է, ոչինչ չի աշխատում եւ պարզ է, որ մարդիկ իրենց այսպես ասած պաշարները սպառել են։ Հոմենտմենի միջոցով արդեն իրականացվել է եւ իրականացվում է մոտ 1 միլիոն դոլարի գում ծրագրեր մարդասիրական, եւս 200 000 դոլարի դրամահավաք է իրականացվել եւ գլխավոր խնդիրը այսօր սիրիահայության պահպանությունն է, դժբախտաբար գործ, որ հայկական բարեգործական ընդհանուր միությունը անում էր եւ նախորդ դարի սկզբին անում է եւ 21-րդ դարի սկզբին, մենք անընդհատ մեր համար կենացում ահ պայքար է, նայած անկախ նրանից թե պատմության որ հատվածում են գտնվում, եւ այժմ գուցե մենք մի քիչ ավելի խելացի ենք, կազմակերպված ու տեղեկացված ունենք նաեւ եւ հաջողված եւ դառը փորձեր ինչպես կորցնել կամ պահպանել համայնքները, հուսով ենք, որ AGBU-ն իր տարեկան ժողովին արդյունավետ որոշումներ կընդունի, որոնք երկարաժամկետ առումով կտան իրենց արդյունքները, եւ հիշեցնեմ, որ սիրիա-թուրքական լարվածության ֆոնին մեր մայր համայնքը, որտեղ որ հյուրընկալել է կամ ապաստան է տվել ցեղասպանության սպանված փրկվածներին, որ եղել է, այսպես ասած, որտեղից սերել է ամբողջ Սփյուռքը, դա Հալեպն է, որտեղ այսօր ամենաբազմամարդ հայկական համայնքն է եւ որը գտնվում է սահմանից ընդամենը, Թուրքիայի սահմանից ընդամենը 30 կիլոմետր, եւ կա մտահոգություն, որ Թուրքիան իր ռազմական մկրտումներում առաջացлак կուղի Հալեպ, հուսով ենք այդպես չի լինի։ Սա համարոտ, եթե բացեք թողել մեր զրույցը, դուք դիտում եք ArmNews-ի Բանաձևը, շնորհակալություն ուշադրության համար և ցտեսություն։